Ես ունեմ քաղաքական կոնկրետ տեսություն, դոկտրին ինքս ինձ համար, որ ամենտեղ քարոզում եմ, Հայաստանը երբեք չպետք է քիթը խոթի Թուրքիայի եւ այլ տերությունների փոխհարաբերությունների մեջ։ Եթե այդ հարաբերությունները նույնիսկ կամ լավ են կամ վատ, կապ չունի, որովհետեւ մեր ռազմաքաղաքական բոլոր աղետները միշտ պայմանավորվել են սրանով, որովհետեւ մենք փորձել ենք մեր դիրքավորումը մեր հարաբերությունները պայմանավորել Թուրքիայի եւ եվրոպական այս կամ այն մեծ տերության փոխհարաբերություններով։ Սա աղետով է մեզ համար 20 թվականի պայմանավորվել։ պատերազմից առաջ մենք չենք մտել հակաթուրքական կոալիցիայի մեջ, ո՞նց է կոչվում այդ։ Հակաթուրքական մի կոալիցիա ստեղծվեց, չէ՞ ինչ որ։ Ուրեմն երբ որ մեր մոտ օգոստոսյան մարտերն էին, օգոստոսյան չէ, հուլիսյան, այդ Տավուշյան մարտերը մի դիրքի համար խաչակրած շարժումը, որ ձևավորվել էր, այդ նույն շրջանում արևելյան միջերկրականում հարաբերությունները բավականին դրված էին գազային ռեսուրսների հետ կապված եւ միայն մի քանի երկրներ միաժամանակ Ֆրանսիա, Իտալիա, Եգիպտոս, Իսրայել, Թուրքիա, այսինքն ներգրաված են Կիպրոս այդ հարցի մեջ եւ Հայաստանի ԱԳՆ-ում այդ ուսյալ կաստում շլվարով մարդիկ ես չեմ հասկանում ինչ են սովորել, այսինքն մտքեր էին գեներացնում, որ մենք պետք է միանանք հակաթուրքական ինչ-որ կոալիցիայի։ Եղբայր, ինչ կոալիցիա։ Դու ինչ գործ ունես։ Դու ով ես։ Այն դեպքում, երբ որ աղետը, այսինքն թրիպես ծանրացած էր մեր վրա։ Այսինքն մենք չպետք է խառնվենք Թուրքիայի եւ այլ տերությունների հարաբերություններին։